Ողջույն, Ֆակտոր TV-ի տավարում այսօր կզրուցենք ազատամարտիկ Սասնածռեր խմբի անդամ Պավել Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Ուսումնասիրում շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Մանուկյան, նախ սկսենք այսօր գիշերը տեղի ունեցած միջադեպից, որ Սամվել Բաբայանի գրասենյակը հայտարարություն տարածեց, թե Սևան Մարտունի մայրուղում մի խումբ անձինք հարձակվել են իր թիմակիցների վրա և նա սլակները ուղեց Արցախի նախկին վարչապետ Արայիկ Հարությունյանի կողմը, որ նրա թիմակիցներն էին։ Փոխադարձ պատասխանը հնչեց Արայիկ Հարությունյանի կուսակցությունից, թե շանտաժի և անօրինականության դրդող հայտարարությունների փոխարեն գալ կառուցողական դաշտ և բոլոր երկերը փնտրել միայն օրենքի շրջանակներում։ Այս ակտիվությունը կամ այս միջադեպերը կարելի է դիտարկել Արցախում 2020 թվականին տեղի ունենալիք նախագահական ընտրությունների շրջանակներում, թե դա միջանձնային խնդիրներ են։ Բաբայան Սամվելը երբեք միջանձնային խնդիրներ չի ունեցել։ Դեռ ես լավ եմ հայտարարել, որ Արցախում պետք են այն վստահելի ձեռքերը, որոնք այս անցումային պահը կապահովեն։ Իսկ այն, որ Արցախում անցած տասնամյակների ընթացքում ձևավորվել էր մի իշխանություն, ստեղի իշխանության կրկնօրինակը, և որը վաղուց արդեն անտանելի է ժողովրդի կողմից, դա փաստ է։ Իսկ մնացածը նաև ինձ շատ զարմանալի էր ԱԱՏ-ի հայտարարությունը։ ԱԱՏ-ը տնօրեն Արթուր Վանեցյանն այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ դա ավելի շուտ ֆինանսական հարցերի պարզաբանման հետևանք է և ոչ դավադրություն։ Նայեք, ինչն է խնդիրը, ֆինանսական։ Նախին, որքանով որ ես տեղյակ եմ, այդ խմբերից է ոչ մեկը իրար ծանոթ չեն, թե կրակահերթ հարցակողները և թե ում վրա որ կրակահերթեր են հարցակել։ Սա մեկ, երկրորդը, նույնիսկ եթե ֆինանսական խնդիրներ են եղել, պարզաբանումը պետք է լիներ կրակահերթով, դա եղել է վարչական տարածքում։ Արկայն զենք, կրակահերթ։ Եվ մի տեսակ շատ բան է, պահպանված եզակի հերոսներից մեկի, Սամվել Բաբայանի անունը իջեցնել ինչ-որ ֆինանսական խնդիրների շուրջ։ Բայց Սամվել Բաբայանի մասին, որ ֆինանսական խնդիրներ ունեցել է Հայաստանում, ինչ-որ մարդկանցից գումարներ է վերցրել և փախել է, մի քանի տարի առաջ էր շրջանառվում, ընդհուպ մինչև Ալբերտ Բազեյանից։ Միգուցե այդ խնդիրները շարունակվում են մինչև հիմա։ Պատկերացրեք, սենց մի բան ասեմ, համեն դեպքում եթե նույնիսկ եղել է նման բան, Ալբերտ Բազեյանի կամ Բաբայան Սամվելի կողմից կրակահերթեր չեն առաջացել։ Իսկ այստեղ, թեպետև ես շատ խիստ կասկածում եմ, ես ինքս տեղյակ չեմ նման բաների։ Ուղղակի իմ պատկերացումն այն է, որ կարծրացած իշխանությունը, այդ խնամի բարեկամ ծանոթ, ոսկրացած այդ չարիքը, պարտադ տեղի չի տալու։ Արցախի իշխանությունների մասին է խոսքը։ Նույնն էլ այստեղին էր, այնպես չէ, որ այստեղին սիրահուժարը։ Եվ բնականաբար Պավեյան Սամվելի այն լայն աջակցությունը, որ ժողովրդական բանով կա Արցախում, բնականաբար հունի ցանելու է։ Իսկ նախկին մեթոդը չի օգտագործվելու, չի արդարացնելու։ Իմ ճանաչած արցախցիներից և ոչ մեկը ի զորու չէ սեփական մեռելն ուտելու, բացառությամբ մի քանիսից, որ նույնիսկ ընդունակ են իրենց բարուրն ուտելու, այսինքն կորցրել են իրենց սրբությունները։ Ուր մնաց արցախցին իր Սուրբ զոհերին մոռանա, արցախցին Արցախի ազատության համար տվել է աստվածային ամենաթանկը, կարելի ասել Արցախի համար մի սևում գլուխը դրեց Արցախի ազատության համար, նրանք ընկան որպես կամուրջ գալիքի համար, իսկ քանի որ այսօր գալիքը խաթարվել է, մի քանի հոգի սեփական աշնորհել են։ Պարզ ու բնական անհանդուրժելի է սա։ Պարոն Մանուկյան, Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը օրեր առաջ հարցազրույց էր հրապարակել, որ տեղակնարկում էր որոշ մարդկանց սպանությունների որպես մեղավոր Սամվել Բաբայանին, խոսքը վերաբերում է Նորիկ Դանիելյանին, Վանքեցի Յուրային, Արթուր Մկրտչյանին, և նա հայտարարել էր, որ եթե Սամվել Բաբայանը ժամանակին ցանկություն ունենար բացահայտել այդ սպանությունները, որովհետև ինքը ամենակարողն էր այն ժամանակ Արցախում, կբացահայտեր, չի բացահայտեր, որովհետև ինքը մասնակից է եղել։ Այդ դեպքում հարց է առաջանում, 20 տարի Բաբայան Սամվելը, գրեթե 20 տարի, քաղաքական արենայում չկար,
Ինչի համար չբացահայտվել։ Տրան գումարով ամենաբարձրագույն պաշտոններից մեկն է զբաղեցնում ՊՊՑ գնդից հետո, մեր վաճառքից հետո։ Վիտալի Բալասանյանը զբաղեցնում էր անվտանգության քարտուղարի պաշտոնը։ Ինչի համար չբացահայտվել։ Ուրեմն ի՞նչն է ցավալին։ Մեր ընկերներից մեկը երբ մահացել էր, վերջերս համալսարանի դասախոսներ հանդիպեցին, զրուցեցինք, ինձ համար մի նորություն բացահայտվեց։ Զարամյալ պատկառազդու խելացի գիտնականներ ասցին, որ երբ Սերժ Սարգսյանը ուզում էր գնալ Մոսկվա հանդիպում Պուտինի հետ, մենք խնդրեցինք, որ անպայման Լևոն Հայրապետյանի հարցը բարձրացնի եւ ներում ստանա, էլի։ Ու գնաց, ասում եմ, մի քանի օր հետո նորից հանդիպում տեղի ունեցավ։ Հարցեցինք, ինչ եղավ։ Նա պատասխանեց, որ ասում է, ես Պուտինի հետ խոսեցի այդ մասին, Պուտինն ասեց, ես այդպիսի մարդը չեմ ճանաչում։ Դե պատկերացրեք նման մարդուն Վիտալի Բալասանյանն այսօր ասում է շեֆ։ Պատկերացրեք, որ նույն այդ մարդը, ես չեմ ուզում բան անել, որակում տալ, նույն այդ մարդուն, երբ բոլորին արել էին մի սենյակի մեջ, այդ թվում և Արայիկ Քարությունյանը, և Վիտալի Բալասանյանը, նույնիսկ տասնյակ այլ բարձր պաշտոնյա մարդիկ, երբ Սերժ Սարգսյանը հանձնարարում էր, որ 7 շրջանները պետք է տան քննարկման առարկան մենակ Լաչինի միջանցքներ։ Դա 2016 թվականին այն հայտնի հանդիպման նախորդ օրը կարելի ասել։ Եվ ոչ մեկը ոչինչ չեն առարկել։ Դուք պատկերացնում եք, սիրելիս, դրանցից ո՞ր մեկը կկարողանա միջազգային արենայում Արցախի շահերը պաշտպանել։ Եվ դրանցից եթե ոչ մեկը այդ սենյակում չի համարձակվել մի բառ ասել։ Եվ այսօր իրենց խոսակցականի մեջ չկա այդ մասին, որ իրենց ծրագրերի մեջ, ինչպես են մոտենում այդ հարցին։ Ես չեմ ուզում շատ բաներ բացահայտել, այդ թվում նաև ետ վիճակը ժողովրդի, ետ բանակն այսօր սպասում է Բաբայան Սամվելի վերադարձին։ Ժողովուրդը Արցախին։ Այդ ինչքան սուտ լուրեր տարածեն, միևնույն է, չի օգնում։ Այսօր իմ չայլոց Սամվել Բաբայանի գրասենյակի ներկայացման բանդայի անդամներից մեկը, Արկադի Բալայանը, հայտարարել էր, հարցազրույց էր տվել, և իր հոր Վլադիմիր Բալայանի սպանության մեջ մեղադրել էր Սամվել Բաբայանին, ինչպես նաև Լեոնիդ Ազգալդյանի սպանության մեջ։ Ես շատ եմ ցավում, որ այդ երիտասարդին օգտագործում են իդեմ Բաբայան Սամվելին։ Ընդհակառակը, եւ Բաբայանը, եւ Բալայանը իրար հետ շատ մտերիմ են եղել, ուր մնաց Ազգալդյանը։ Խնդրում առարկան այստեղ մեկ այլ բանի մեջ է, որ այդ երիտասարդների անգիտությունը, անտեղյակությունը, նույն մարդիկ շահարկում են, գիտեմ, Բաբայան Սամվելին։ Նախ, այդ ժամանակաշրջանում շատ ծանր իրավիճակ էր, եւ Բաբայան Սամվելը դեռ դերակատարությունների մեջ էլ չէր։ Մարտակերտի անկման մեջ առ այսօր դեռ ոչ մեկը պատասխանատվություն չի կրել։ Ով պետք է կրեր։ Ճիշտ ասած, այդ ժամանակվա հրամանատարությունը, չգիտեմ, ես չեմ կարող ասել, բայց կան մարդիկ, որ պետք է գոնե ժողովրդի առաջ ներողություն խնդրեի։ Իսկ այդ ինչպես եղավ, նման հերոսների կորուստից հետո Բաբայան Սամվելին հաջողվեց ոչ միայն կասեցնել հարցակումը, այլ նաև հետագայում ազատագրել եւ Մարտակերտը եւ կորցած, մենք կորցրել ենք Արցախի գրեթե 42-45%-ը։ Մինչեւ Բաբայան Սամվելի հայտնվելը, մինչեւ այդ նա սովորական մի դաշտային հրամանատար էր։ Այսինքն ստեղ չի բռնում դարձյալ մեկ բան։ Ոչ մի նշանավոր նախարար, զորավար չի ուզենա իր խելացի հրամանատարներից զրկվել։ Շուտով այդ ամեն ինչ կպարզի, ովքեր են հեղինակները եւ այլն։ Բայց եկեք ընդունենք, որ այն ժամանակ, երբ որ Սամվել Բաբայանը պաշտպանության բանակի հրամանատար էր Արցախում, նրա մասին տեղեկությունները ահասարս սուր շատ տարածված էին։ Սպանություններ, ընդհուպ մինչև սպանություններ եւ բանակում տեղի ունեցող այլ վատ երևույթներ։ Արցախում խոսում են։ Բանակի սկզբնական ձևավորման շրջանում բավականին բարձր էր, բնականաբար։ Բայց սպանությունների մասով Բաբայան Սամվել մեղադրել։ Բա հետագայում էլ Բաբայան Սամվել չկար։ Այս սպանությունները միջև այսօր, եթե համեմատական կարգով ենք դնում, շատ ավելի սարսափելի են։ Ո՞ր սպանությունները նկատի ունենք։ Տասնյակ նախին Բաբայան Սամվելից հետո եղած նախարարների ընթացքում։ Կարող եք հիշել դեպքեր, անուններ։ Ոչ չէ։ Դա եւ
Մատաղիսում դա էր մարդում երկրորդ պաշտպանականում 6 հոգին դեր, 10 հոգին դեր, չգիտես եւ այլն, ասենք պատերազմից հետո մենք ավելի շատ զոհեր ենք տվել եւ ոչ մի պատասխան չի տվել եւ միշտեղ այդ մարդիկ համարվում են Հայաստանի Հանրապետության հերոսներ, ինչպես եւ Սերժ Սարգսյանը, եւ մյուսները, եւ մյուսները, բայց ոնց հասկանանք, նույն այդ մարդկանց ձեռքերով եւ մարտի մեկ ալնում եւ Բերձոր ալնում. Ես հասկանում չեմ հասկանում, առ այսօր հայ ժողովրդի բանի մեջ ոնց է տեղավորվում մեծ ոճրագործները հայ ժողովրդի, առ այսօր համարվում են Հայաստանի Հանրապետության հերոսներ, հայ ժողովրդի հերոսներ։ Ու մասին է խոսքը, կարող եք թվարկել անունները։ Հենց մեկը Սերժ Սարգսյան, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյան եւ այսպես կարելի է միլիոն։ Գիտեք, Ռոբերտ Քոչարյանն է, գիտեք, կալանքից ազատվեց և համախոհների հետ հանդիպեց 2 օր առաջ, կարող է նրա համախոհների շրջանակը ավելի ընդլայնվել և Հայաստանի ներքաղաքական կյանքում նա լուրջ դերակատարություն ունենա։ Արմենիան, ես մի բան եմ ստեղծել այս 30 տարվա մեջ, կարծես մի հատ ճանապարհ են հարթել, բացել այս Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ցուցանակները դրել են երթուղային աճ, ձախ, ոլորաններ և այլն, այդ ճանապարհով իբր հայ ազգը պիտի գնա։ Բայց այդ ճանապարհը տանում է կորուստ, մենք այդ ճանապարհով չենք գնալու, մենք գիտենք, որ դա մեր ճանապարհը չէ։ Եվ այսօր այդ հայտարարությունը մի տեսակ այնպեսի մի հայտարարություն է ազգային անվտանգության բանի կողմից, որ կարծես Վանեցյանի կողմից, կարծես Եվրոմիության այդ Մինսկի անձնախմբի այդ անդամների հայտարարությունը լինի Ադրբեջանի եւ Հայաստանի, այսինքն երկակի ստանդարտով մի հատ այնպես անհասկանալի հայտարարություն, որ Ադրբեջանը կրակում է, բայց երկուսից էլ մի տեսակ պատճելու բան խնդիր է առաջանում։ Ես ոչինչ չեմ հասկանում։ Ոչ, այդ ճանապարհով մենք չենք գնալու։ Այդ ճանապարհը մեզ համար չէ։ Սամվել Բաբայանը, որին դուք սատարում եք հիմա նաեւ Արցախում առաջկա քաղաքական զարգացումների դեպքում, այդ ճանապարհի մասնիկներից մեկն էր, Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի թիմակիցներից մեկն էր։ Սամվել Բաբայանը մեկուսացվեց այն պատճառով, որովհետև այդ ճանապարհը, որ իրենք էին առաջարկում, ինքը չգնա։ Եվ դրա համար է, որ ես այսօր նրա կողքին եմ։ Իսկ ընդհանրապես, ինչ գործընթացներ են հիմա տեղի ունենում Արցախում ներքաղաքական։ Նախագահական ընտրություններից 1 տարի առաջ մի քանի թեկնածուներ են արդեն ուրվագծվում՝ Վիտալի Բալասանյանը, նույն Արայիկ Հարությունյանը, Սամվել Բաբայանը։ Այս ողջ կոնֆլիկտը, իրադարձությունները զուտ պայքարի կոնտեքստում կարելի է բացատրել, մեկնաբանել։ Բնականաբար այդպես է, որովհետև Բաբայան Սամվելը մեկ անգամ եւս կրկնում եմ, Արցախցու համար պահանջված անձ է։ Բայց նա վերջին 10 տարում Արցախում չի ապրել եւ բնակության, մշտական բնակության ցենզի խնդիր ունի սահմանադրական ընդ որում։ Այդ դեպքում Ռոբերտ Քոչյանն էլ Հայաստանի քաղաքացի է։ Ես չգիտեմ, Արմեն Սարգսյանը Հայաստանի քաղաքացի է, թե չէ։ Բայց Բաբայան Սամվելը այդ երկրի բանակի հիմնադիրն էր եւ նաեւ այդ երկրի հերոսը, ինչպես կարելի է նրան ձերկել քաղաքացիություն։ Այս դուք պատկերացնում եք, սա տեղավորումն է, ինչ որ մի հարթության մեջ է տեղավորվում։ Պարոն Մանուկյան, խնդիր կա Հայաստանի եւ Արցախի քաղաքական վերնախավի միջեւ։ Գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը մայիսյան հերատոնի առիթով Ստեփանակերտում էր, վերադառնալուց հետո սուր հայտարարություն արեց, թե այն հեղափոխական օջախները, որոնք կարող են առաջանալ Արցախում, հենց Արցախի ժողովուրդը կարող է բնորանում խեղդել դրանք։ Հիշում եք նաև Վիտալի Բալասանյանի հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Ինչ խնդիր կա, հակասություն կա Հայաստանի եւ Արցախի քաղաքական վերնախավի միջեւ։ Այդեք այն սխալ աճը, որ աճել է, հեռացել են աններելի ձևով, ուսադիրների փայփլուն ունելը չէ։ Հին ցարական Ռուսաստանում գոյություն ունեին գեներալ գուբերնատորներ, բայց մեզ մոտ իդեմս Վիտալի Բալասանյանի ու ոնց որ գեներալ բուլբուլատորներ ունենան։ Չի կարելի անել այն, ինչ որ թշնամիտ է ուզում։ Ինչ է նկատի ունեք։ Այս պարագայում սրում մցնել Արցախին, քանի որ նա մեր մարմնի մաշկն է, որովհետև հենց աճակատը դա նաև զգում է Արցախը։ Նա է սրում մցնում։ Ամեն մի հիմար արտահայտություն կարող է մի հատ մեծ սրում մցնել։ Այդ դեպքում այս պարագայում Արցախին ինքը շատ հանդարտ որոշելու է իր առաջնորդի հարցը։ Կրկնում եմ, բոլորս էլ ունենք թերություններ, բայց կան ներելի եւ աններելի սխալներ։ Այն ինչը որ կատարում են պարոնայք հիմա եւ երեկվա կատարվածը հատկապես, սա շատ աններելի է։
մենք շատ հանդարտ ճանապարով այդ հարցը կարող ենք լուծել։ Կրկնում եմ մեկ անգամ եւս։ Բաբայան Սամվելը պահանջված անձ է։ Իսկ ինչպես եք մեկնաբանում այն իրողությունը, որ մայիսի 28-ին Հանրապետության նոր վարիթով Արցախից որևէ մեկը չկար, նախկինում Բակո Սահակյան էր գալիս, իսկ այս անգամ չկար եւ Արցախից մեկնաբանություններ եղան, որ Մինսկի խմբի համանախագահներն էին Ստեփանակերտում եւ Արցախի նախագահը հանդիպում էր նրանց հետ։ Սա ընդունելի պատճառաբանություն էր։ Տեսնեք ինչքան են հեռացել արմատներից։ Մարդիկ կարևորություն չեն տալիս նույնիսկ արժեքներին։ Ընկած են սեփական ինչ-որ կարիերաների, չգիտեմ ինչերի հետևից։ Բայց մինչդեռ շատ կարևոր էր նրանց ներկայությունը, նույնիսկ շատ վատ էր, որ մայիսի 18-ին Եռաբլուրում ոչ ոք չկար, դա այդ օրն էր, որ Արցախ-Հայաստան կապը բացվեց։ Լաչինի ազատագրման մասին է խոսքը Բերդորի։ Շատ վատ էր։ Մենք մի տեսակ թմիրի մեջ ենք գցել ժողովրդին, ամենքն ընկել են իրենց ինչ-որ։ Բակո Սահակյանի Հայաստան չգալը մայիսի 28-ին դա արդեն ապացույց է, որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների միջև որոշակի հակասություն կա։ Ինչի ուզում է թող լինի իշխանությունների մեջ, ինձ համար միևնույն է։ Իշխանությունները հարատև չեն։ Բայց ժողովրդի մեջ ոչ մի բան չեն կարողանալ։ Արեստական սեպ չի մտնելու Արցախի եւ Հայաստանի միջեւ։ Արցախն Հայաստան է եւ վերջ։ Բայց այս փուլում Արցախը պահանջված ղեկավար պիտի ունենա ժողովրդական։ Կրկնում եմ, դա Բաբայան Սամվելն է։ Դուք վստահ եք, որ Բաբայան Սամվելը նման աջակցություն կարող է ունենալ Արցախում։ Իհարկե վստահ եմ։ Արցախցիները կարող է հիշեն այն վատ իրադարձությունները, որոնք կապվում էին հենց Սամվել Բաբայանի անվան հետ։ Արմինե ջան, Բաբայան Սամվելի հետ կապված այդ իրադարձությունները մազը, այսինքն լում ուղտ սարկած, դեր սարկած հասկացության մեջ է տեղավորվում։ Ես այդպես էլ չտեսա նրա վարած բռնություններին կամ չգիտեմ ինչ որ ընթարկում էին ինչերին, մեկը դուրս գար ասել օրինակ ինձ հետ։ Վախենում են միգուցե։ Լավ, ինքը բանտում էր տարիներով, այդ ժամանակ թող անեին։ Թող բացահայտեին, 20 տարի այդ մարդը քաղաքական դաշտում չի եղել։ Անգելեր թող մի անգամից ասեն, եւ սրա համար, եւ սրա համար, արժեզ նաեւ սրա համար։ Միջայլոց Սասնա ծռերկուսակցությունը նորից գնաց ավտոերթով դեպի Ստեփանակերտ։ Դուք ինչու չեք մասնակցել նրանց ավտոերթին։ Ճիշտ ասած, ցենց մի բան կարող եմ ասել։ Գիտեք, որ մենք մեզ այդ հարցում մեր բաները շատ տարբեր են։ Կուսակցական շոուներն իմը չեն արդեն։ Ես երբեք էլ կուսակցական չեմ լինելու։ Դա վազմիցս ես հայտարարել եմ, հիմա էլ եմ հայտարարում։ Արցախին շատ լավ գիտի, որ ինքը նույն հայն է, այդ որ փորձում են արեստական Արցախի երոս, Արցախուհիներ դիտարել է, չէ՞։ Արցախը գիտեմ, որ Արցախն Հայաստան է եւ վերջ։ Գիտի նաեւ Բաբայան Սամվելը, գիտի ցանկացած Արցախցի։ Բայց այս փուլում մենք ինտեգրման խնդիր ունենք, այնտեղ շատ խնդիրներ կան։ Նախկին իշխանությունները խափել են վերաբնակեցման անվան տակ, հարյուրավոր, հազարավոր մարդկանց տարել են եւ նորից տեղահանել հետ են ուղարկել։ Ազատագրված տարածքներում։ Այո, ազատագրված եւ ոչ միայն։ Ինչպես են խափել։ Ոչ, դա հնարավորություն է, պետք է գային, ապրեին, բան, գնացել են, դες խոստումները չեն կատարվել, հատկացվելի հողատարածքները չեն տրվել։ Ես եղել եմ գյուղապետ, մի այդպիսի վերաբնակ գյուղի։ Այդ 10-15 տարվա մեջ վերաբնակեցված գյուղը, որ պետք է ապահովեին ինչ-ինչ պայմանները, գոնե մինիմալ Եչ ապահովելու պատճառով 100 ընտանիք հետ վերադարձ։ Արցախի նախկին իշխանությունները։ Այո, Արցախի նախկին իշխանությունները։ Ու նկատի ունեք Արկադի Ղուկասյանի ղեկավարի իշխանությունները։ Եվ Արկադի Ղուկասյանի եւ Բակո Սահակյանի ժամանակաշրջանի մասին։ Իսկ ինչի չեն տրամադրել այդ խոստացածին հնարավորությունները։ Այսինքն հարցի պատասխանն իրենք պիտի տան։ Ձեր տպավորությամբ։ Իմ տպավորությունն այն է, որ Արցախում մի ներքին դավադրության հոտ էր գալի։ Այսինքն այն է, որ չես հասկանում ինչի համար այս մարդիկ չէին, ու չեք նկատում, որ այսօր Արցախի բնակության քանակը չի ավելացել։ Չեք նկատում, որ ընդեղ էլ գյուղեր կան, որ դատարկվում են։ Ես բանտում եմ, երբ լսեցի, որ Սխտորաշենին վերջում կինն է մահացել։ Տղասել ես էլ լաց եմ եղել բանտում։ Նույն իրավիճակն է, նույն այստեղի կոպիանն արտանում։ Հնարավորություններ չկան դրա համար։ Վերաբնակեցնելու։ Բայց դեպքում խնդրեմ, այդ մեծ առելի հարստությունները որտեղ ձեռք բերեցին։ Եվ Արայիկը, եւ մյուսը էս, հիմա էլ փորձում են ինչ որ Սամվել Բաբայանի մասին էլ էին ասում։ Գումարի միջոցով կարողանալ բանը անցնել նորից իշխանության։ Չի լինելու։ Արցախցին տվել է ամենաթանկը, չկա այդ գումարի չափը,
դու չես պարտադրի Արցախցուն, որ ինքը իր մեռելն ուտի, ուր մնաց իր սուրբ նահատակը, մի փորձեք, չեք կարողանալու։ Երկիշն ասած Բաբայան Սամվելն են տեսակը չէ, նա անցել է բոլոր տեսակի քարուղիներն ու բավիղներն ու չգիտեմ, մաման բոլոր ճանապարհներն էլ անցել է։ Ժամանակին ասում էին նա էլ բանակի և պետության հաշվին մեծ կարողություն կուտակեց, մեծ տուն կառուցեց Արցախում։ Արմեն ջան, մենք կարող ենք գնալ Ստեփանակերտ և տեսնել նրա կառուցած տունը, և կարող ենք գնալ տեսնել նաև նրանց կառուցած տունը։ Դուք կտեսնեք տունը, և չգիտեմ, անհասկանալի դղյակների բաներ, այդ աղքատ երկրում, այդ տանջված ու տարապած պայքարած երկրում, այս սարսափելի դղյակները մեր, որի մեջ կարելի ավտոմեքենա ունենալ ու մտնել։ Ես ինչի մասին եմ, դա համեմատության, ես տուն կուզենայի տուն ունենալ, և գյուղում, իմ տունը բլվում արդեն, գոնս փլվել, բայց դիմել եմ, ոչ մեկն էլ ոչ մի բան չի արել, խոսքս հենց այն նախկին իշխանությունների մասին է։ Նույն ամբողջ Արցախի, իսկ Բաբայան Սամվելը ինչ որ առաջարկում է, դա ցանկացած Արցախում համար սրտին հարիվ և ընդունելի է, պարզ, մատչելի և հաճելի։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Խնդրեմ, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր ազատամարտիկ, Սասնա Ծռեր խմբի անդամ Պավել Մանուկյանը։